Այս ծրագիրը հնարավորություն է տալիս ոչ միայն կենսաբազմազանության պահպանությունը իրականացնել, այլ նաև և հիմնականում նպաստելու է, որպես այն համայնքները, որտեղ գտնվում են այս ազգային պարկերը, նաև համայնքները անմիջականորեն ներգրավեն պահպանության գործառույթում, ունենալով և ստանալով էկոհամակարգային ծառայություններից եկամուտներ, ի տարբերություն այն դեպքերի, երբ ռեսուրսները բնական գերշահագործում են, սկսած արոտավայրերից, ավարտված, տեսնում եք ջրային տարածքների գերշահագործումներով։